Քեթլին Հոլտը 25 տարեկան էր, երբ զինված դեռահասը կրակ բացեց Կալիֆոռնիական դպրոցում, որտեղ Հոլտը երաժշտություն էր դասավանդում։ Այդ ժամանակ նա սեփական կյանքը վտանգելով օգնում էր վիրավոր աշակերտներին։ Ես դաշնամուրով փակեցի դասասենյակի մուտքը, որ հրաձիգը ներս չխուժի, և սկսեցի առաջին բուժօգնություն ցուցաբերել վիրավոր աշակերտներին։ Հոլտը մինչ օրս սարսուռով է հիշում 2019 թվականի նոյեմբերին տեղի ունեցած ողբերգությունը, որը խլեց երկու աշակերտի կյանք։ Ամիսներ պահանջվեցին, որպեսզի նա աշակերտները և ծնողները փոքրինչ ուշքի գան կատարվածից հետո։ Ժամանակը օգնեց ինձ և այդ մղցավանչը վերապրած գործընկերներից դուրս գալ շոկային վիճակից, դրան նպաստեցին աշակերտներս, ընտանիքս և ընկերներս, ինձ շատ օգնեց նաև հոգեթերապիան, որոշ ժամանակ դպրոցը փակ էր, իսկ բացվելուց հետո դասերի փոխարեն սկզբում հոգեբանական օգնություն էինք ստանում։ Ըստ մասնագետների, առանց թերապիայի շատ ավելի դժվար է դուրս գալ շոկային վիճակից, հատկապես նրանց համար, ովքեր հրաձգության ականատես են եղել։ Շատ կարևոր է, որ այդ երեխաները անմիջապես սկսեն օգնություն ստանալ։ Պետք է հնարավորություն տալ նրանց խոսել կատարվածի մասին և նրանց գիտակցությանը հասցնել, որ այն ամենը, ինչը իրենք զգում են, վախ, խուճապ, դատարկություն և այլն, այդ իրավիճակին բնական արձագանքն է։ Ամեն երեխա յուրովի է արձագանքում ստրեսային իրավիճակին, սակայն մի բան ընդհանուր է, բոլորին էլ ժամանակ է պետք այդ վիճակից դուրս գալու համար։ Սովորաբար առաջին արձագանքը շոկն է, որին հետևում է հետ վնասվածքային ստրեսը, ընկճվածությունը, տագնապի զգացումը, ոմանց մոտ մեղքի զգացում է առաջանում, որ իրենք ողջ են մնացել։ Մեղքի զգացումը առավել բնորոշ է ավելի մեծ տարիքի անձանց։ Նրանք կարող են ունենալ մղձավանջներ, քնի հետ կապված խնդիրներ, կարող են շատ հուզվել կրակոցների մասին խոսելիս, դա կախված է նաև երեխայի տարիքից։ Եթե ցածր դասարանների երեխաները կարող են մեծանալով ժամանակի ընթացքում հաղթահարել տրավման, ապա ավագ դպրոցականների համար շատ ավելի դժվար է մոռանալ կատարվածը, ասում են մասնագետները։ Ավագ դասարանցի մի աղջկա դեպքում, որի հետ աշխատում էի, հետ տրավմատիկ հետևանքները բավականին երկար տևեցին։ Նա վախենում էր տնից դուրս գալ, շփվել ընկերների հետ և նույնիսկ դպրոց գնալ։ Նա խուճապի նոպաներ էր ունենում, մենք փորձում էինք նրա նյարդային համակարգը հանգստացնել հոգեթերապիայի միջոցով։ Դպրոցում մինչև հիմա գործում են հոգեբանական աջակցության սենյակներ, որտեղ աշակերտները կարող են հանգստանալ, նկարել և օգնություն ստանալ։ Դա կարծես վատ երազ էր, բայց միևնույն ժամանակ իրական։ Սովորաբար մարդիկ մտածում են, թե իրենց հետ երբեք նման բան չի պատահի, բայց դա շատ ավելի իրական էր, քան կարելի է պատկերացնել։ Թեև ողբերգության հոգեբանական վերքերի լիարժեք ապաքինման համար դեռ ժամանակ է պահանջվում, Հոլտը ուրախ է, որ կարող է կրկին իր աշակերտների հետ լինել և միասին վերականգնել անվտանգության և հանգստության զգացումը։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։